Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի մայիս ամսին Այծեղջյուր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի այծեղջյուրներին։ Սիրելի այծեղջյուրներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, մեծ հաջողություն, ոչ թե փոքր, մանր հաջողություններ, ոչ, մեծ հաջողություն, ձեր սեփական գործունեությունը, ձեր սեփական բիզնեսը, մեծ ժառանգություն, մեծ ներդրում, մեծ հաջողություն է ցույց տալիս, սիրելի այծեղջյուր, ոչ թե փոքր հաջողություն, դուք կարող է ձեր պաշտոնը այնպես բարձրանա, ձեր աշխատավարձը այնպես ոչ թե քառապատիկ, այլ հազարապատիկ, որովհետև մեծ ֆինանսական հոսքեր է ցույց տալիս, մեծ ֆինանսական հնարավորություններ է ցույց տալիս։ Նաև հնարավոր է այնպիսի այծեղջյուրներ լինեն, ովքեր որ կարողանան հիմնել իրենց սեփական գործունեությունը, իրենց սեփական հոբին, նախասիրությունը դառնա ֆինանսական հաջողության աղբյուր, որը հետագայում շատ մեծ ֆինանսական հոսքեր և դիվիդենտներ է բերելու։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծեղջյուրների ֆինանսական, առանձնական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Սիրելի այծեղջյուրներ, հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, ամուսնություն, սեր, միություն, ընտանիքի, երեխայի ծնունդ։ Գիտեք ինչ, սիրելի այծեղջյուրներ, ցույց է տալիս, որ մայիս ամիսը ձեզ համար կախարդական ամիս է լինելու։ Ինչին դուք ձեռք տաք և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, լավանալու է։ Գիտեք ինչ, ինչին ձեռք տաք, դա հազարապատիկ ձեզ լավ էներգիա է բերելու։ Կա սեր, կա միություն, կա ընտանիք։ Նաև այնպիսի իրավիճակ է, սիրելի այծեղջյուրներ, որ ձեր ընտանիքի մեջ հնարավոր է և երեխայի ամուսնություն լինի, հնարավոր է դուք դառնաք տատիկ, պապիկ, հայրիկ, մայրիկ, հաջողություններ է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծեղջյուրների առողջական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Առողջություն, ապաքինում, լավացում, եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք այդ խնդիրներից կարողանալու եք դուրս գալ, կարողանալու եք լավանալ, կարողանալու եք ապաքինվել։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի այծեղջյուրներ, 2026 թվականի մայիս ամսին։ Այո, ձեր երազանքները կկատարվի և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և առողջական ոլորտում, նոր համագործակցություն, նոր առաջարկ, առաջ խաղացում, ապաքինում, լավացում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի այծեղջյուրներ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հատկապես, սիրելի այծեղջյուրներ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։